Դրանից շատ բան չկա ասելու, կռվանք, պայքարեցինք, խաղցանք, մոտ էինք գոլ խփելուն, բայց տարական սխալ պատճառով գոլ բաց թողեցինք, հետո դժվար էր էլ խաղի մեջ գալը։ Գոլ խփելու խնդիր ունենք։ Պահեր կստեղծենք, բայց գոլ խփող խաղացողի խնդիր ունենք այս պահին։ Հարցեր կա։ Պարոն Հովհաննիսյան, առաջին կեսում չի եղել բավականին նախաձեռնող ֆուտբոլ էր ցուցադրում, իսկ երկրորդ կեսում հատկապես գոլ ընդունելուց հետո կարծես նախաձեռնողականությունը վատեց, ինչու՞ էր դա։ Դե գավաթային խաղ էր, դուրսը պարտվել էինք 1-0, հոգեբանությունը մենք մեր խաղը այնպես էինք կառուցել, որ մենք պիտի գոլ խփելու գնայինք 1, 2, բայց երբ որ գոլ բաց թողեցինք, արդեն հոգեբանորեն տղեկի վրա ազդեց, չնայած այդ ընդամենը երևի մի 10 րոպեի հատված էր։ Նրանից հետո էլ սկսեցինք նորից խաղալ, բայց արդեն շատ դժվար էր 2 գոլ, 3 գոլ խփելը, հետ բերելը երկրորդ թայմի կեսերից բարդ էր։ Հոգեբանությունը երևի ավելի շատ։ Այդ գոլը բաց չթողնայինք, նույն ձևի երկրորդ խաղակեսի մինչև գոլը, եթե գոլը բաց չթողնայինք, գոլից հետո էլ նույն ձևի կշարունակեինք հաստատ։